Ռուսաստանն առաջ է մղում Ղարաբաղյան կարգավորման փուլային տարբերակը։ Անցյալ տարի Մոսկվայում Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի արտգործնախարարների հանդիպման առաջարկված Ղարաբաղյան կարգավորման վերաբերյալ որոշումներն ակտիվորեն քննարկվում են։ Դրանց ստորագրումը կարևոր քայլ կլիներ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերի իրականացման ուղղությամբ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Կան մադրիդյան սկզբունքները, կա Կազանյան փաստաթուղթը եւ այդ փաստաթղթերը փուլային մոտեցման հիման վրա կարգավորմանը հասնել են նշանակում։ Առաջին փուլում ենթադրելով առավել հրատապ խնդիրների լուծում, Լեռնային Ղարաբաղի շուրջ մի շարք տարածքների ազատում եւ տրանսպորտային, տնտեսական եւ այլ հաղորդակցությունների ապաշրջափակում, ասել է նա եւ համոզմունք հայտնել, որ կողմերը կհանգեն այդ փաստաթղթերը ստորագրելու որոշմանը։ Փուլային տարբերակը քննարկվել է 2014 եւ 2016 թվականներին եւ այն անընդունելի է հայկական կողմի համար։ Լրագրողների հետ հանդիպմանը հայտարարել է արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը։ 2018-ին բանակցություններ են անցկացվել առանձին տարերի հարցով կողմերի մոտեցումների շուրջ։ 2014-ին առաջարկված տարբերակը բանակցությունների սեղանին չէ, ասել է նախարարը։ Մենք առավել քան հստակ խոսել ենք մեր դիրքորոշումների մասին, որտեղ ընդգծված առաջնային գերակայությունը հայկական կողմի համար, հայկական կողմերի համար անվտանգության բաղադրիչ։ Այն ինչ վերաբերվում է, ինչպես որ նշվել է տարածքներին, ինչպես որ նշվել է մեկնաբանության մեջ տարածքներին, ամենից բացի դա անվտանգության գոտի է եւ պաշտպանական գծեր։ Որևէ կերպ, որևէ հայկական կողմ չի կարող ենթադրել նույնիսկ որ հնարավոր է վերանայել դա վտանգի տակ դնելով Արցախի բնակչության անվտանգությունը։ Որևէ կերպ անհնար է ենթադրել, որ հայկական կողմերից որևէ մեկը կարող է գնալ զիջումների, որոնք կարող են վտանգի տակ դնել Արցախի բնակչության անվտանգությունը։ Երկրորդ կարևորագույն տարրը, որ հիմնական սկզբունքների մեջ գոյություն ունի ինքնորոշման սկզբունքը, որը հայկական կողմերի համար առաջնային գերակա տարրն է այս բանակցային գործընթացում։ Դա արտահայտվում է, դա մենք կոչել ենք բազմիցս ես անվտանգություն եւ ստատուս, եւ հիմա ավելի բաց կերպով ես ասում եմ դա, որ ինքնորոշման իրավունքի արտահայտումը նշանակում է ստատուսի հստակեցում։ Կամ արտահայտության, ազատ կամարտության իրավունքը առանց սահմանափակումների։ Խաղաղ կարգավորումը հնարավոր է փոխզիջումների միջոցով։ Զիջումներ չեն եղել եւ չեն լինելու։ Հայկական կողմերը որևէ դեպքում երբևէ չեն ստանձնելու որևէ նման մոտեցում, որը ենթադրի անվտանգության խափանում, անվտանգության Լեռնային Ղարաբաղի բնակչությանը սպառնալիք ստեղծելուն, առավել ևս այն պայմաններում, որ այս սպառնալիքը մնում է ռեալ եւ էքզիստենցիալ, եւ հայկական կողմի համար առավել քան առաջնային է ինքնորոշման սկզբունքի արտահայտումը խաղաղ գործընթացի այս բանակցային գործընթացում։ Փոխզիջումները պետք է լինեն համաչափ, որի մեջ հայկական կողմերը տեսնում են լիարժեք արտահայտություն անվտանգության եւ ստատուսի տարրերի։ Սա եղել է հայկական կողմի մոտեցումը, մնացել է հայկական կողմի մոտեցումը այս երկու տարվա ընթացքում մենք առավել քան հստակ խոսել ենք սրա մասին։ Եվ սրա մասին մենք խոսում ենք բանակցությունների ժամանակ։ Եթե որևէ մեկը ենթադրում է, որ մենք բանակցությունների ժամանակ կարող ենք մի բան անել եւ որևէ այլ բան խոսել հասարակության հետ, խորապես սխալվում է։ Նման բան չի եղել եւ չի լինելու։ Նման բան տրամաբանորեն չի կարող լինել, որտեղ որևէ ներկայացուցիչ Հայաստանի չի կարող նման բան անել, անկախ ամենից։ Մնացականյանը հիշեցրել է, որ Հայաստանն իր մասով է մասնակցում բանակցություններին եւ պատասխանատվություն կրում, սակայն մանդատ չունի Արցախի ժողովրդից, բայց հայկական կողմը վճռականորեն կպաշտպանի Արցախի անվտանգությունը, ասել է արտգործնախարարը։ Այս գործընթացը չունի որևէ այլ ընտրանք, քան խաղաղ կարգավորում, որովհետեւ հայկական կողմերը վճռականորեն պաշտպանելու են իրենց ժողովրդին, իրենց անվտանգությունը։ Այդ առումով
միայն ու միայն խաղաղ կարգավորման միջոցով է հնարավոր հասնել հանգուցալուծման։ Մենք մնում ենք հավատարիմ այս սկզբունքին եւ շարունակելու ենք պնդել այս սկզբունքի վրա։ Այսօր Արցախի պաշտպանության բանակի հարավային ուղղությամբ տեղակայված հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները հավաստանշելով ադրբեջանական օրբիտեր տիպի անօդաչու թռչող սարքի մուտքը Արցախի օդային տարածք, բերվել են մարտական պատրաստականության եւ ժամը 13:07-ին խոցել այն։ Արցախի պաշտպանության նախարարությունը դարձյալ հորդորել է ադրբեջանական կողմին ձեռնպահ մնալ սադրիչ քայլերից ու հավաստիացրել, որ ցանկացած նախահարցագործողություն ստանալու է արժանի պատասխան։ Արցախի կենտրոնական ընտրական հանձնաժողովը նիստ է գումարել եւ Արցախի հանրապետության նախագահ ընտրված համարել Արայիկ Վլադիմիրի Հարությունյանին։ ԿԸՀ-ն արձանագրել է, որ տեղի չեն ունեցել այնպիսի խախտումներ, որոնք կարող էին ազդել ընտրությունների արդյունքի վրա։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանը լրագրողներին հայտնել է, որ արդեն այսօրվանից անվտանգության նկատառումներով փակվել է դեպի Ծիծեռնակաբերդի հուշահամալիր տանող տարածքը։ Միջոցառումներն ըստ նրա կսկսվեն ապրիլի 23-ից ժամը 21-ից։ Զանգերի ղողանջի ներքո կմարվի փողոցների լուսավորությունը։ Իշխանությունները քաղաքացիներին կոչ են անում անջատել տան լույսերը, միացնել բջջային հեռախոսների լապտերները։ Ապրիլի 24-ին ժամը առավոտյան 08:00-ից սկսած քաղաքացիները կարող են հաղորդակցություն ուղարկել 19-15 կարճ համարին Հայաստանից եւ 0037 43 319 1500 հեռախոսահամարներին արտասահմանից իրենց անվամբ հաստատելու հեռակա մասնակցությունը օրվա խորհրդին։ Հաղորդակցություն ուղարկած քաղաքացիների անունները կարտացոլվեն հուշահամալիրի սյուներին։ Ապրիլի 24-ին ժամը 10:00-ից մեկնարկում են ՀՀ վարչապետի, նախագահի, ազգային ժողովի նախագահի եւ կաթողիկոսի այցերը Ծիծեռնակաբերդ։ Հայաստանում կորոնավիրուսից եւս 2 մարդ է մահացել, վարակվածների թիվն անցել է 1400-ից։ Ապրիլի 21-ին ժամը 11-ի դրությամբ նոր կորոնավիրուսով վարակվելու 62 նոր դեպք է գրանցվել։ Հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի տվյալով վարակվածների թիվը հասել է 1401-ի։ Փաստացի այս պահին բուժվում է 768 մարդ, ապաքինվել 609, 24 պացիենտ մահացել է։ Առողջապահության նախարարի մամուլի խոսնակ Ալինա Նիկողոսյանը Facebook-ում գրել է, որ անցնող օրվա ընթացքում ունեցել ենք 29 առողջացածներ։ Ըստ նրա մահացածները եղել են 88 եւ 65 տարեկան եւ ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Երեկ գիշերը Մոսկվայի Դոմոդեդով օդանավակայանից դուրս են հանել այնտեղ գիշերող հայերին։ Օդանավակայանում բնակվող հայերից մեկի Facebook-յան էջում տեսանյութ է հրապարակվել, որտեղ ասվում է, որ իրենց ախտահանման պատրվակով օդանավակայանի տնօրինությունն է տարհանել։ Թո Նիկոլին էս եթե Նիկոլը դենա, որ ասի իրա գծեն այդ կան թուրքցեր էրա, որ իրա պետության ժողովրդին համել լարմենտուս։ Նա սամալոտ ինչ չեն կարող տեղադրեն թե։ Հանրային հեռուստաընկերության խորհուրդն ընդունել է հանրային հեռուստաընկերության գործադիր տնօրեն Մարգարիտա Գրիգորյանի հրաժարականը եւ պաշտոնակատար նշանակել ընկերության ստեղծագործական հարցերով փոխտնօրեն Արմեն Սարգսյանին։ Իրենց դիմումներով ազատվել են նաեւ զրատվական ծառայության տնօրեն Պետրոս Ղազարյանը եւ հեռուստաընկերության պրոդյուսեր Վարդան Հակոբյանը։ Հիշեցնեմ, որ ազատումները պայմանավորված են ապրիլի 17-ին վարչապետ Փաշինյանի ուղերձին նախորդած կադրերի հրապարակմամբ։ Իսկ Փաշինյանի ապրիլի 20-ի տեսաուղերձին արձագանքել է Մայրաթոռը, վարչապետը հայ հոգևորականների մասին նշել էր, թե նրանք պետք է զբաղվեն միայն հոգևոր հարցերով։ Ընթացս, ինչպես ասված է Մայրաթոռի հայտարարությունում, որակումներ ու գնահատականներ հնչեցնելով նրանց գործունեության վերաբերյալ։ Այս օրերին, երբ մեր ժողովուրդը պատրաստվում է աղոթքով իր խոնարհումը բերել հայոց ցեղասպանության սուրբ նահատակների հիշատակի առջև, Մայրաթոռ Սուրբ Էջմիածինը չհամաձայնելով այդ գնահատականներին ու արտահայտված տեսակետներին, այս պահին ձեռնպահ է մնում դրանց անդրադառնալուց։ Նորին սրբություն Գարեգին II հայրական հորդորն է զերծ մնալ հակառակություններից ու շահարկումներից եւ սիրո, համերաշխության ու միաբանության ոգով հայցել բարեխոսությունը մեր սուրբ նահատակներին, ասված է հայտարարությունում։ Նոր կորոնավիրուսը մուտացիայի է ենթարկվել եւ հիմա կան այդ վիրուսի նվազագույնը 30 տարբեր շտամներ, ինչը կարող է զգալիորեն դժվարեցնել համավարակի տարածման դեմ պայքարը, հայտնում է Daily Mail-ը վկայակոչելով Չժենցյանի համալսարանի գիտնականների հետազոտությունը։ Ըստ նրանց Չինաստանում հայտնաբերված շտամները համարվում են ամենավտանգավորներից մեկը, դրանք նման են Եվրոպայում տարածվածին, իսկ ԱՄՆ-ում մարդիկ մեծ մասամբ վարակվում են վիրուսի ավելի թույլ տարբերակով։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ նվազել է կազմելով 480 դրամ, եվրոյի փոխարժեքը կազմել է 520 դրամ, բրիտանական ֆունտը 593 դրամ է, իսկ ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 6 դրամ 28 լումա։
Ապրիլի 22-ին Հայաստանի մարզերի մեծ մասում սպասվում են տեղումներ, տեղ-տեղ հնարավոր են ամպրոպ եւ կարկուտ։ Երևանում եւս կլինեն անձրևներ եւ ամպրոպ, առաջիկա գիշերը մայրաքաղաքում սպասվում է 8-ից 10, վաղը ցերեկը 19-ից 21 աստիճան տաքություն։